Շնորհակալություն մեծարգով պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, փորձեմ համառոտ ձևակերպել, ուրեմն դիվանագիտական ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքը սահմանում է, որ դիվանագիտական ծառայության մեկնող այլ պետ, օտարերկրապետություններ մեկնող դիվանագետներին պետք է տրվի փոխհատուցում, այդ փոխհատուցման չափը սահմանող կառավարության որոշում ունենք, ընդունված 2014 թվականին, դուք հիշատակեցիք այդ որոշումը, եւ ահա այդ պահից ի վեր երբեւե այդ սանդղակում փոփոխություն չի իրականացվել, մինչդեռ պայմանավորված քաղաքական, տնտեսական, ֆինանսական այլ գործոններով, այժմ ունենք մի իրավիճակ, որ բազմաթիվ երկրներում մեր կողմից տրվող փոխհատուցումը նույնիսկ չի համապատասխանում տվյալ երկրում անհրաժեշտ նվազագույն ծախսերին և կենսամակարդակին, ահա մենք այս որոշման նախագծով առաջարկում ենք փոփոխություն կատարել այդ որոշման մեջ, պետք է ասեմ, որ մեր կողմից առաջարկվող փոփոխության հիմքում ընկած են ՄԱԿ-ի համապատասխան ինդեքսը, ՄԱԿ-ն էլ իր հերթին դա բխեցնում է Նյու Յորք քաղաքի գնային իրավիճակից, հա, և հնարավոր ծախսերից, այդպիսի մի ինդեքս է մշակված, պարբերաբար թարմացվում է, մեր համար դա վերցրել ենք որպես հիմք, իրականացրել ենք որոշակի սրբագրումներ, մշակել ենք այսպես ասած ազգային ինդեքս, և ուզում եմ ասել, որ այդ առաջարկվող ազգային ինդեքսը ստուգվել և հավանության է արժանացել ՄԱԿ-ի միջազգային քաղաքացիական ծառայության հանձնաժողովի ներկայացուցչի կողմից, նաև պետք է նշեմ, որ մենք ըստ էության այս ծախսերը նախատեսել ենք ընթացիկ տարվա պետական բյուջեում, և արդեն ըստեության և կառավարությունում և ազգային ժողովի կողմից դա հավանության արժանացել է, ավելորդ չեմ համարում նշել նաև, որ մեկ անգամ մենք այս գործընթացը արդեն անցել ենք 2 տարի առաջ և առաջարկվող մեխանիզմը և չափերը հավանության են արժանացել կառավարության կողմից, մենք ընդհուպ մոտեցել ենք իրականացմանը, բայց ինչպես կարելի է գլխի ընկնել, կովիդով և պատերազմով պայմանավորված այդ պահին անհրաժեշտ չենք համարել այդ ծախսերը իրականացնել, հիմա կարծում ենք, որ այդ պահն է և արդեն պատրաստ ենք, այնտեղ մի փոքրիկ փոփոխություն ունենք նաև ուղեբեռի հետ կապված, ուղեբեռի ծախսի փոխհատուցման հետ կապված, նույն որոշման մեջ, այդտեղ դա 2 անգամ արվող ըստ էության գործողություն է, մեկնելիս և վերադառնալիս մի քիչ փոխում ենք կարգը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Միրզոյան։